Լևոն Չահոշյանի մահվանից 3 ամիս անց տաղանդավոր կոմպոզիտորի և մանկավարժի ուսանող շրջանավարտները միավորել են ստեղծագործական ուժերը և բացառիկ համերգ նվիրել սիրելի ուսուցչի հիշատակին։ Համերգի առաջին բաժնում կհնչեն Չահոշյանի ստեղծագործական դասարանի շրջանավարտների Արսեն Բաբաջանյանի, Արփինե Կալինինայի, Հասմիկ Հակոբյանի, Տիգրան Համբարյանի, Թեհմինե Շեֆերի, Մարտին Ուլիխանյանի ստեղծագործությունները։ Մարտին Ուլիխանյանն իր գործը նվիրել է ուսուցչի հիշատակին, ասում է, ուսանողի ստեղծագործական ներուժը բացահայտելու բացառիկ տաղանդ ուներ։ Այդ ունակությունը բացել յուրաքանչյուր ուսանողի մեջ իր ուրույն մոտեցումը երաժշտությանը, չսահմանափակել իր անձնական հայացքներով և բացել այն պոտենցիալը, որը յուրաքանչյուր ուսանող ունի իր մեջ, ինձ թվում է դա նրա ամենաուժեղ հատկանիշներից մեկն է, որպես դասախոս։ Հիմա արդեն շրջանավարտները ջերմությամբ են հիշում նրա իմաստուն խորհուրդները, մտավորականի անթերի կեցվածքն ու իհարկե բացառիկ հումորը։ Բազմաբովանդակ թեմաներից ենք զրուցել և իհարկե օժտված էր բացառիկ հումորի զգացումով, ամեն դասին հումորը ապահովված էր ուղղակի։ Համերգի երկրորդ բաժնում կոմպոզիտորի դստեր Անահիտ Չահոշյանի, նաև Մարգարիտա Սարգսյանի և Երևան Լարային Քարյակի մատուցմամբ կհնչեն բացառապես Չահոշյանի ստեղծագործությունները, շարունակելով այն ստեղծարար մթնոլորտը, որը մշտապես իշխում էր Չահոշյանի դասարանում։ Իր դասարանում տիրում էր բացառիկ ստեղծագործական մթնոլորտ, նա խրախուսում էր իր յուրաքանչյուր շրջանավարտի կայանալ որպես ինքնուրույն անհատ, ինքնուրույն մտածող և այդ խրախուսում էր երևակայության թռիչքը և որպեսի մենք կարողանանք բացահայտել մեր ձեռագիրը, հղկել մեր ձեռագիրը, ունենալ անհատական ձեռագիր։ Համերգային վերջին ստեղծագործության աբսուրդի ժամանակներից Լարային 7-րդ կվարտետի պրեմիերան տեղի է ունեցել 2020-ի մարտին և տաղանդավոր կոմպոզիտորն Ասես Ներքին մի պայծառատեսությամբ կանխասկացել էր մոտալուտ վտանգները, համավարակը, պատերազմը և դրանց հաջորդած բարդ ժամանակները։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։